Ադրբեջանի ազգային դրամը հաշված րոպեներում դարձավ ամենաարժեզրկված արժույթներից մեկը հետ խորհրդային տարածքում եւ հասավ 95 թվականի մակարդակին։ Պատճառը Ադրբեջանի կենտրոնական բանկի որոշումն էր բաց թողնել մանդատը եւ անցնել լողացող փոխարժեքի քաղաքականությանը արտարժութային պահուստները պահպանելու նպատակով։ Մեկ օրվա ընթացքում մանդատը դոլարի նկատմամբ կրկնակի արժեզրկվեց։ Այժմ 1 դոլարն արժե 1.55 մանդատ։ Ազգային արժույթի կտրուկ արժեզրկման արդյունքում Ադրբեջանի խանութները վաղ առավոտից փակվեցին։ Ներմուծված ապրանքների արժեքների վերագնահատում պետք է իրականացնեն։ Բանկերը ժամանակավորապես դադարեցրեցին սպասարկումը, կանգնեցրեցին դրամական փոխանցումները։ Փորձագետները կանխատեսում են Ադրբեջանում կտրուկ գնաճ եւ դոլարով վարկերի մարումների նվազում։ Լողացող փոխարժեքին անցնելու որոշումը պայմանավորված է Ադրբեջանում արտարժույթի հոսքերի կտրուկ կրճատմամբ, արտաքին առևտրի դրական սալդոյի նվազմամբ։ Որոշումը միտված է զսպել ու չեզոքացնել համաշխարհային տնտեսությունում երկարաժամկետ շոկերի ուժեղացման ազդեցությունը երկրի տնտեսության վրա։ Ադրբեջանի բյուջեի մուտքերի արյուծի բաժինը ապահովում է սև ոսկու արտահանումը։ Նավթի գնակման հետևանքով Ադրբեջանը այս տարի կորցրեց եկամտի կեսը։ Միտումը շարունակվում է։ Բրենտ տեսակի նավթի գինը այս շաբաթը սկսեց ռեկորդային գնակմամբ։ Առաջին անգամ վերջին 11 տարվա ընթացքում 1 բարել նավթի գինը իջավ մինչև 36 դոլարի։ 2016-ին նավթի գինը կշարունակի նվազել։ Չենք բացառում, որ կհասնի 20 դոլարի։ Սև ոսկու գնանկման միտումը առաջարկի կտրուկ ավելացումն է։ Սպասվում է, որ Իրանը մեծ առաջարկով դուրս կգա միջազգային էներգետիկ շուկա։ Ուրբաթ Միացյալ Նահանգները վերացրեց նավթի արտահանման 40-ամյա էմբարգոն։ Փորձագետները այս զարգացումները պայմանավորում են Միացյալ Նահանգների եւ Սաուդյան Արաբիայի միջև գնային մրցակցության քաղաքականությամբ։ Լիլիթ Ասլանյան, ժամը 13:00